զրուցելու եմ Արցախի հեղափոխական կուսակցության նախագահ Արթուր Օսիպյանի հետ, որի այդ թվում որի նախաձեռնությամբ մի հայտարարություն էր տարածվել այսօր ուղղված միջազգային հանրությանը եւ այդ թվում նաեւ ԵԱԿ-ին եւ ԵԱԿ Մինսկի խմբին. Պարոն Օսիպյան, բարի երեկո, ես որքանով հասկանում եմ կապի այդ խնդիրներ կամ, բայց ձեզ հետ չխոսել չէին կարող, որտեղ Արցախի անդիմադիրների ձայնը եւս պետք է լսելի լինի. Ես պարզապես օգտվելով հնարավորությունից ասեմ, որ Արցախում բնակվող քաղաքական շրջանակներին մենք պարբերաբար ենք կոչ անում միանալ մեզ եթերում, բայց ցավալիորեն անգամ այս պարագայում ընտրովի են վերաբերվում, թե որ հեռուստալիքին հարցազրույց տան, թե ոչ. Հույս ունեք դուք այդպիսի վերաբերմունք չունեք եւ հիմա կպատմեք այն հայտարարության մասին, որը հրապարակել էիք այսօր. Մենք առաջի անգամ չենք ձեր հետ կապի մեջ, շատ շնորհակալություն, որ հարավիրել եք։ Եվ հայտարարությունը նամակ է, այդ նամակում իմիջիալով ասենք, որ այդ նամակը մինչ այս վերջի դեպքն է երեխաների հետ կապված, մինչ այդ էինք արդեն նամակը պատրաստել, դրա համար այս վերջի դեպքի մասին տող չկա, բայց համենայն դեպս ներկայացվել է այն ինչ որ կա, որ ոչ միջազգային հանրությունը, ոչ էլ Ռուսաստանի խաղապահները լիարժեք չեն կատարում իրենց նամանամանդ Ռուսաստանի բանը, խաղապահները չեն լիարժեք չեն կատարում իրենց վերաբերծած պարտականությունները եւ բոլոր այդ կոչերը, որը որ ասենք թե Եվրոպայից թե Ամերիկայից արևմուտքից, հա, էլի էական փոփոխություններ ազդեցություն չունեն, եւ բացի դրանից նամակի հենց բանը, այն ասենք այդ ռակուրսը այնպես է դրված, որ այո, սա թուրք-ադրբեջանական բլոկի կողմից հերթական ցեղասպանական քայլ էր նարվում, որովհետեւ շատ վաղ մենք տեսնում ենք, որ նույնիսկ մեր լրատվականներում էկոլոգներ են գրում, թե քուշ չակերտավոր եւ այլն, բայց իմ կարծիքով պետք է հարցը ուղիղ դնել այնպես, ինչպես որ կա, եւ ոչ թե ներկայացնել, ասենք թե ինչ որ սովի կամ ուտելիքի պակասության խնդիր է, ուղղակի ոչ, սա ցեղասպանության խնդիր է, եւ Թուրքիան ու Ադրբեջանը կոպտոր են խախտելու միջազգային օրենքները, հանդինս այս բլոկադայով մենք հնարավորությունից զրկվել ենք, որպեսզի նոր բնակարաններ եւ կառուցենք մեր վաստահանվանցների եւ փախստականների համար, եւ կոպտոր են միջազգային օրենքը ոտնահարելով թուրք-ադրբեջանական բլոկը իր քաղաքականությունն ավարում, ես ենք փորձել նաեւ նամակը այս կողմից ցույց տանք նամակում իրականությունը, նույն եւ դրան միացել են ահագին հասարակական կազմակերպություններ, այս նամակը այս պահին հրապարակված է եւ այդ ստորագրահավաքը շարունակվում է, եւ երբ որ կավարտվի եւ դա հաջորդ շաբաթվա ընթացքում երևի, արդեն հենց ուղիղ դեսպանատուներ կուղարկենք այս բանը, այս մեր հասարակական կազմակերպությունների կողմից այդ կոչը եւ նամակը էլի կողմից դրանում։ Պարոն Սիպյան, եւս մի կարևոր բան, որ կցանկանայի ձեր կարծիքը մեկնաբանությունը լսել, այսօր Արցախի արտգործնախարարությունը հայտարարություն տալածեց, ասելով, որ համանություն ենք տալիս տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու նպատակով Լաչինի միջանց փաստահավաք առաքելություն ուղարկելու, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների Արցախ մուտք ապահովելու կոչերին։ Եվ սրանից անմիջապես հետո, քիչ առաջ, տարածվեց հաղորդագրություն արդեն Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության կողմից, որտեղ ասվում է, որ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության նախագահ Մարիա Սպոլարչի հետ մտքեր է փոխանակել Լեռնային Ղարաբաղում գտնվող կոմիտեի հետ հումանիտար իրավիճակի եւ փոխգործակցության վերաբերյալ։ Սա ինչ է, ռուսները համաձայնվում են տեղեկիսել Արցախում միջազգային կառույցների հաստատությունների հետ, այդ թվում նաեւ ԵԱԿ-ի կամ ՄԱԿ-ի շրջանակներում, որտեղ նման համաձայնությունները ցույց են տալիս, որ Ռուսաստանը կարծես միայնակ չի կարողանում Արցախում խնդիրները լուծել եւ ինքն էլ պատրաստակամություն է հայտնում միջազգային կառույցների հետ կոնտակտի դուրս գալ եւ փոխգործակցել։ Ինչ է տեղի ունենում։ Իմ կարծիքով այ հենց միջազգայնացնելը այս խնդիրը, հա, Արցախի խնդիրը, ինքը առաջնահերթ ճիշտ է մեզ է ձեր տալու, բացի ինչ որ առումով նաև Ռուսաստանին է ձեր տալու, ինչու, որովհետև մեկ այն նաև, որ Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան ֆորմատա,
Mecena vor Artsakhi hartsi et formatom a khndarkvum, mecena vor da miçazgayin, miçazgaynetsvats a yev miçazgayin hartakam a khndarkvum. Yete nuynisk, nuynisk Turkia, Azerbaijan, sens aseng, cherez Rusastani miçosov eli portsi ira, sens aseng, ira shahere khaghi, ha? Ai depkum Rusastana aveli tanknov a datsakhetu. Հասկանում եք, մեկ այն ֆորմատ, ասենք թե այդ երակող ֆորմատ է եւ Թուրքիան դիմում է, ասենք, բանա Ռուսաստանին եւ իրանց ինչ որ պայմանավորվածությունների շրջանակում է որոշում Ղարաբաղը իսկ բան Ղարաբաղի հարցը, հա, Ղարաբաղի վերաբերյալը։ Բայց երբ որ Ղարաբաղի հարցը միջազգայնացնվում է եւ Ղարաբաղի շուրջ ինչ որ մի բան փոկել Ադրբեջանին տալ եւ այլն, ես ուղղակի այս մի ռակուրսից եմ էլի նայում, որ սա նաեւ Ղարաբաղի գինը բարձրացնում է Ռուսաստանի համար Ադրբեջանի հետ քաղաքականություն վարելու։ Սա ես ճիշտ ասած այնպես ասեմ, ուղղակի ռակուրս է, ուղղակի դիրք է, մենք պետք է մեր շահերը եւ մեր նպատակները եւ այն գերտերությունների շահերը, թե որտեղ է մեր հետ բռնում, թե չի բռնում։ Նույնիսկ եթե սա ամեն ինչ վատ իմաստով է, այնպես չէ՞ լի, որ Ռուսաստանը ուղղակի չի կարողանում դա անի, կամ այտենց մեր համար ինչ որ մեկը, ոչ միայն Ռուսաստանը, ինչ որ մեկը այտենց առանձնահատուկ ինչ որ ցավակաշում, ոչ, հենց ամեն մեկը իր քաղաքական շահերն են այդտեղ հետապնդում, պետք է հասկանանք եւ այսենց սառնասիրտ մոտենանք դրան, սա ինչի է տանում։ Իմ կարծիքով այս տարբերակում, եթե ՕԲՍ-ի շրջանակաների մահարցերը լուծվում, ապա Ղարաբաղի գինը բարձրանում է եւ Ռուսաստանը իր քաղաքականությունը թուրքական աշխարհի հետ ավելի բարձր, ասենք ասենք, էլի ֆիշկա է դրած տականում։ Ես փոխանցեցի իմ միտքս, ալո։ Հասկացա։ Եվ ըստ էության ամենավերջում հակերջ, եթե հնարավոր է, պարոն Սիպյան, արդյոք սա Ռուսաստանի նման համաձայնությունը եւ Արցախի արտգործնախարարության նման հայտարարությունը նաեւ կարող է միտված լինել Ռուսաստանի Դաշնության համար միջազգային խաղապահ մանդատի ձեռքբերման, ԵԱՀԿ-ի շրջանակում կլինի, ՄԱԿ-ի շրջանակում կլինի, նաեւ այդ ուղությամբ, թե նման խաղ չի կարող տեղի ունենալ հաշվի առնելով Ռուսաստան արևմուտք գլոբալ կոնֆրոնտացիա։ Այո, այդ գլոբալ կոնֆրոնտացիան քանի գնում, քանի խորանում է, դրա համար այդ վարիանտը, որ ռուսների միջազգային բանը, այդ ՄԱԿ-ը մանդատ ունի, քիչ դժվար է իրականացնելի, դժվար է պատկերացնելը, բայց ամենայն դեպքում մենք պետք է ողջ ունենք մեր արտգործնախարարության քայլը, որ եւ այստեղ նաեւ կա այո, հենց Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որը որ ստիպել է փաստորեն այս հարցը լուծվի ՕԲՍ-ի քննարկվի ամենայն դեպքում ՕԲՍ-ի շրջանակներում շարունակ վերձև, եւ սա եւ Հայաստանի Հանրապետության բան հաղթանակն է, եւ այ մեր արտգործնախարարության քայլերը արդյոք կարելի ասած ողջունելի է, եւ սա ամեն ինչ նշանակություն ունի, որ այո, այդ միջազգային ենք Արցախի հարցը, հենց սա նաեւ սրա շնորհի արտգործնախարարությունների աշխատանքների։ Պարոն Սիպյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ, հույս ունեմ հաջորդ անգամ տեսակապի հնարավորություն կունենանք։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Ստեփանակերտ զրուցումը Արցախի հեղափոխական կուսակցության ղեկավար Արթուր Սիպյանի հետ։